Երբ ամեն ինչի նկատմամբ ունես անհակ ցկտում, դու շղթում ես մյուսների օգտվելու իրավունքը։ Պարզ։ Եկեք ինքներս պես չխափենք, սա արտահայտվում է նաև այսօր մեր կյանքում։ Այս հոգեբանական պահը յուրաքանչյուր մարդ ապրում է իր ամբողջ կյանքի ընթացքում։ Եվ հանկարծ փորձի ձայնը, փորձության շշունջը չեք մեռնի։ Եթե ուտեք, ձեր աչքերը կբացվեն, կդառնաք Աստծո նման, կիմանաք չարն ու բարի։ Աստծո խոսքի մեջ հնչում է, եթե ուտեք կմեռնեք, սա է ճշմարտությունը, սրա դիմաց դրվում է հակաճշմարտություն։ Չեք մեռնի, եթե ուտեք։ Եվ այս կմեռնեք, չեք մեռնի, հոգեբանական ազդեցություն է թողնում։ Եվ նկարագրության մեջ ասում է, կինը տեսավ, որ պտուղը աչքի համար գեղեցիկ է, քիմքի համար հաճելի է։